Էրքան և ես զիրար հանդիպեցանք, երբ որ երկուքիս հրոն գաբրեինք, ծևով մը երկու թապարագաններ հոն, կրողներ, հոգիներ, որ հրոմի փողոցներու մեջ ներշնչում կպնդրեինք, հասկացանք, որ երկուքիս կկրենք, բանաստեղծություն կկրենք, շատ նման նյութերու մեր ոճը գերբը նկարները, որ կստեղծենք մեր բարերու և թարգմանության հետ, և ասանք սկսավ մեր բարեկամությունը և գաբը, որ Ֆիլանդայի և հայ քրողի միջև և շատ բաներ հասկացանք, որ նման էին։ Էրքան Ֆիլանդերը կհամարվի հիմա Ֆիլանդայի ամենաջանցված քրողներեն մեկը, ինքը արժանացած է բազմաթիվ մրցանակներ, որոնց մեկը կոչվի Helsinki Sanomat Literature Prize, իր առաջին քիրքին համար, հերամենեն վալկա մյուսկլի, թարգմանվի ջերմակ փոթորիկի արտնացումը, որ 2013-ին գրված է և ասիգա էրքային քիրքն է, վերջը գնանք ավելի խոսին այդ քիրքի մասին։ Քիրքը մեկ երկար բանաստեղծություն է, 60 քանի էջ, որուն մեջ են գսահի հատուկ նյութեր, բայց նաև կնկարագրե և կսկսի մեկ ամրան արդումը, և ասան քյուբիս նկարի մվես, այդ մեկ արավոդը դարբեր դեսանգյուններ կնկարագրի, և ծևով մը քիրքը լեզվի պնդրդուքի մասին է, և ինչպես այս լեզուն և քիրքը վերջի վերջո գնա լեզվական թրախտ մը գտնել։ Իրեն երկրորդ քիրքը, որ Կարնան լույս պիտի դեսնե, անունը TORSO և հատվածային բանաստեղծություն մն է և էրքան լույսը, որ meditation մն է և երեք, որ գխոսեինք այս քիրքի մասին, որ մե հադորներ թարգմանած ենք և ֆիլանտերենով էրքան պիտի գարտա և ես հայերենով թարգմանությունը։ Էրքան գխոսեր ինչպես քիրքը արվեստագետներու մասին է, հանջարեղ արվեստագետներու, ասենք թե Բեթհովեն, Միքելանջելո, և ինչպես կգանք հասկանալ մենք այս արվեստագետները, բայց այլ ավելի այդ արվեստագետները, որոնք անունները չենք գիտեր, որոնք չենք ճանչնալ, որոնք ստեղծած են և նահատակված են իրենց արվեստի համար և դանչված են ստեղծելու փորձ, քրականություն, արվեստական փորձ։ Եվ ինձի երեկվա մեր խոսակցությունը հիշեցուց Գրիգոր Բլդյանի երկխոսությունը նարեգացի հետ, որում նախապանին մեջ և ուզեմ հոս մեջ պերել, գպրե այսպես իպր թե մդերին գաբմը ունեցած ըլաս, հանդիպած, տեսած, խոսած կամ լսած ըլաս, միշտեր հազարամյակ մը և ավելի անցեր է անոր մախվում է անտինը։ Մնացել են միայն երգերը, անոնց թվականները, հատ ու գենց դեղեցություն, դեղի ժամանակի, կաբերու, ժառանգության, այնքան քիչ բան կամ թերևս այնքան շատ բան, երբ քրողմը, կատարյալ անհերացումովմը, ուզեմ միայն փորձը ցկել իր ետին։ Եվ ասիգա անշուշտ վերջը գնանք ավելի խոսիլ թեմայի մասին և էրքանալ նաև պիտի հարցում պատասխանել, բայց մտածեցինք հիմա սկիզբեն քիչմը քիրքեն հադորներ գարտանք և թարգմանենք և վերջը էրքային հետ ավելի զրույցի մեջ։ Yksi on puu, joka on riisuutunut vastaanottamaan aamuauringon. On tunti, joka ei tule olemaan sairas. Me aloitamme tästä. Գա ձարմը, որ զինք մերգացուց արավոդյան արևը հյուրընկալելու։ Գա ժամը, որ պիտի չի դիմականը։ Կսկսենք մենք խոս։ 2. On kuin jokin keräisi tarkasti ja rakkaudella kaikkea rikottua yhteen suuntaan, jonka tuuli puristaa rannetta sitä läheisemmin, mitä ahtaammaksi tilanteen muuttuu. Կարծես ինչ-որ բամը կհավաքե փծախնդրորեն և սիրով ամեն ինչ, որ չախչախված է, թևի մեկ ուղղություն։
Ուղղությունը, որուն հողը հութ հաստագը կսեղն է։ Մերգացությունը որքան ավելի նեղնա, ան ավելի կսեղն է։ 3. Marttyyrien ketju jatkuu jatkumistaan autuuden säleilyssä. Շղթան նահատակներում գշարնակվի ու գշարնակվի ամայի տեղերու ջեղկերու մեջ։ 4. Meille he ovat nimettömiä, tuntemattomia, ja silti heidän viimeiset päivänsä painavat yksinäisyyttämme. Heidän ilmeidensä sirut kasvojemme äkillisissä lakipisteissä. Heidän verensä paino käväisee hartioillamme. Մեզի համար անանուն են, չջանցված թեմքեր, բայց կարծես իրենց վերջին օրերը այդ փերը մեզի գջնշե, երբ առանցին ենք։ Իրենց մերձավոր արդահայտությունները քարի փեգորներ են, անմիջապես իրենց քաքաթը հասնելով մեր երեսներու մեջ եւ իրենց արյունը զանգությունը որ մեր ուսերը կայցել են։ 5. Marttyyrin kiire on patsaan loputtoman nyökkäyksen kiirettä. Kiire graniitin sisällä. Անմիջականությունը նահատակներում, անմիջականությունն է, քանթագի մկլխու հավիդենական շարժումին, անմիջականությունը գործակարի մեջ ապրող։ 6. Hetkiä, jotka tuntuvat osallistuvan tuntemattomien siunaukseen. Ystävät, me olemme tavanneet. Այն բահերը, որ անձանորդները կշնորեն, ընկերներ հանդիպեցանք։ 7. On kappeli, joka rakentuu heidän likansa kääntöpuolelle. Մադուրմը իրենց ալդոտ երեսներուն տակ։ 8. Toivon polttomerkit silmissä paljastuvat hänet. Niissä kuohuva avoimena. Աչքերուն մեջ հույսի այրած նշանները, որ թավը գանեցին զին։ Լայնարձակ ձողմը կծպահոն։ 9. Päätöksemme punos kuin veristä vaahtoa lihasten huulilla. Մեր ամենեն դժվար որոշումներուն հյուսված կնեն։ Արունի փրփուրը մեր մգաններու շրթունքներուն։ 10. Ruoskittujen ruumiiden ikonografia lehdettömien puiden vasalissa. Ja sitten kevät. Պատկերակրությունը խորանված մարմնին անդերև ծարերու գգներևույթին մեջ եւ հետո քանում։ 11. Tunnustuksemme, niin kuin tunnustetaan jalkapohjista päälakeen kivenkovalle kuulolle. Մեր խոստովանությունը նման խոստովանության լերներու հողմին ոտքերու ծայրեն ցփլու։ 12. Seremonia, jota hiljaisuus viettää hänessä. Դրությունը իր արարողությունները կդոնե իր մով։ 13. Jano nousi hänen katseeseensa ja pisteli reikiä. Ծարավը, որ փածրացավ իր նայվածքի սևերումին ու ծագեց։ 14. Halu olla ääni yksinäisten, nälkäisten paikkojen keskellä ja silti halu jättää ne äänettömiksi, kauas, katseiden kannattomiksi. Գարիքը, որ ըլլա ցայնը առաստուչան, այդ մինակ անոթի ամայության, միաժամանակ գարիքը, որ մնա անցայն, հերավոր, որ դեղաշարժ ըլլա միայն աչքերու մեջ։ 15. Tunnit ja taas tunnit lepattavat katseen ketjuissa, kun löytää tiensä siihen rakoon, josta valtava aina paljastaa itsensä hiljentymisen intiimiydellä. Ժամեր, կբսպղան իբր շղթամը մեր նայվածքի սևերումին։ Մենք ինձնիկնիս կգտնենք միշտ, միջանցքին, ուր դարազությունը զինք կբացահայտե միշտ։ Մեր ներքին հանդարտության համար։ 16. Tietyssä nälässä jokainen syvä hengenveto pimentää osan ruumista. Nälkä
jonka yö on hereillä karkoituspaikalla ja pursua kuin viilu. Հadouk անօթությունը, որոն ամեն մեկ շունչը կմթնշե մարմնի մեկ մասը, անօթության քիշերը կարթննա աքսորի բահուն եւ վերքի նման կհոսի. 17. Hän otti paikkansa tuon katseen sisältä. On hänen vuoronsa kantaa sitä yksi elämä eteenpäin. Ինձին կտեղավորեց նայվածքի սևերումին, հիմա իրեն գարկն է գրել այդ նայվածքի սևերումը կյանքի ընթացքին. 18. Hengityksensä lävistetyt litrat tietää niiden kimaltavan parven. Իր շնչառության ծագած լիթերը համարցակորեն գիտե իրենց վսպվում երամակները. 19. Heissä on sulaa vaskea, unohdettuja lupauksia. Heidän myllerretty rintakehänsä on kiinni joessa, joka ei tulehdu. Älä unohda heidän tapaansa vetää hymynsä vielä saapumattomista tapahtumista. Jokin siinä ohjeistaa sormia luita ymmärtävän avaran painoa ja rikotun kaavan. Իրենց մեջ ծուլաձո բողինցմը չհիշված խոստումներու, իրենց խոցխված գուրցքները կապված քեդիմը, որ պիտի չի վարակվի. Մի մորնար, ինչպես իրենց շպիտները քաղեցին թեպկերը ու դագավին չեն բադահած, թեպկերը, որ դագավին չեն բադահած. Այդ շպիտները, որ բուղեն մեր մատներու ոսորները. Հասկնալու ծանրությունը այդ ամայի այքիներում եւ ամեն ինչ որ կոտրված է, ամեն ինչ որ հիմա կամարն է. 20. Yö on hänelle nyt huilu, jonka läpi hän antaa kiristyneen rintakehänsä pysyä paikoillaan. Իրեն համար քիշերը հիմա սնիկն է, որում միջոցով գարդոնե իր բրգված ուրցքը չալեգոզվի. 21. Kämmenille on kohonnut outo hiljaisuus. Նորանշան լրությունը գծնի մեր ցերքի ափերը. Դու ասացիր, որ ինչ-որ հարազատություն ես զգացել, երկու սեպանցիկ բան լսելուց, երկու թեմա նկատեցի, որ կարող էիր ակնարկել իբրև հարազատություն, նահատակության, կիսած թողնված գործեր, որ չեն ստեղծված կիսատենտված, կամ որ արվեստագետները զոհվել են, իհարկե այդ դեպքում արվեստի գործի համար, ըստ երևույթին դու կարող էիր այդ հարազատությունը զգալ ամբողջ ամերիկ բանաստեղծների շարքով, որ կա այն գրականության մեջ, բայց այս դեպքում ոչ թե արվեստի գործի համար են զոհվել, այլ ցեղասպանության, եւ երկրորդ լեզվի փնտրտուք, որ ասեցիր, եթե այդ երկուսի մասին մի քիչ ավելի անկամանալից գործեք. Well, first, about the paradise. It is more to do with the fact that to write a book that could somehow, in that language, have a space or a place where you would feel something like that paradise, something of that joy, something utopian in a sense, within the language, how the language would feel. Կարծեմ նաև իրեն ասած է, որ լեզվի մեջ այդ թրախտությունը գտնել, գնամ ասի, about Finland and language, that it's a newer language that was also under oppression, right? So ռուսական եւ սվեդական ջնշումի տակ եղած է Ֆինլանդիան ամենաթ եւ ոնց ուրեմն սվեդ եւ ռուսերեն խոսվի, ուրեմն ֆինլանդացի համար ֆինլանդերեն խոսելը շատ կարեւոր է։ Եվ այդ իմանությունը, որ խոսեիր, գնացնեիր, կարծեմ ես ալ իմ քեզ համար ալ գնամ ասել, որ այդ լեզվի փնտրտուքն է ուրիշ լեզուներու մեջ, լեզվի թափարական լալը եւ լեզվի մեջ, ինչպես ինքը գսե թրախ, ես ալ գսեմ դու գտնել, կամ դու փնտրել այդ լեզվի մեջ։ What I'm thinking when I think about martyrs is that there are people who in a way sacrifice themselves for something that they can't know. They can't know
that something will happen with that sacrifice. They still believe. Մարդիկ կան, որոնք իրենց զոհաբերում են, բայց սկզբանե չիմանալով թե ինչի համար իրենց զոհաբերում։ And also, I am talking about martyrs who make a decision, who have the opportunity to make a decision about that, either choose the martyrdom or no. Ինչ որ գարտացի եւ այլն թարգմանությունները եւ երեք անգլերեն փորձերը տեսած ինձ հետաքրքրական է այս պիչկեսն այս բարձր ոճը որ գա ինքը հատուկ այս երկրորդ քիրքին համար է եւ եթե այո ինչի հետ կկապվի թե արդյոք առաջին քիրքի մեջ է նույն իր ստայլը բարձր There is a shift from the first two. A big shift. It's very different. And some of it is high speech, yeah. But the form of the book, because it's so broken with the fragments, it doesn't, in Finnish, it doesn't sound so high in a sense. I was just going to say something about our translation. Եվ որ գտակմանի եւ անգլերենի եւ գոզրուցենք որտեղ իմ ֆինլանդերենս այդքան լավ չէ եւ ուրեմն շատ հետաքրքրական էր նաեւ մանրամասնորեն խոսելու այդ հարաբաշարի մասին եւ ինչ բար օգտագործես ֆինլանդերենով որ գնա համապատասխանել հայերենը եւ մենք նկատեցինք որ ֆինլանդերենը շատ ավելի թյուրին կթարգմանվի հայերենի քան թե անգլերենի Ինձ հետաքրքրական կոնտեքստը ինչ կոնտեքստի մեջ է հիմա ֆինլանդիայի So he's really afraid to talk about շարժում կամ ուղղություն կամ ավանդույթ Trying to explain the Finnish literature world, it's not a small question. But yeah, I think the poetry culture is very much alive, and I think within poetry there are many different groups. There are those who are more perhaps established or more like writers who sell a lot of books, and then there are very experimental writers. But I think Experimental գրողներ շատ եւ կան գրողներ որ շատ են վաճառում իրենց գրքերը եւ կան ոչ խմբեր որ նոր են ձևավորվում But I think the gap is coming together in a sense that I think poetry is, in that sense, very healthy. That people appreciate the experiments, the new things, because they also understand that it's not about being new in that sense. That is the thing. Մեր նաև մյուս բարեկամը որ քրող է մինիմալիստական ֆինլանդացի քրող ինքը թարգմանած է ֆինլանդերենի Արամ Սարոյանի մինիմալիստական գործերը որ շատ աստեցություն ունեցած են այս ֆինլանդացի քրողներու վրա էքսպերիմենտալ քրողներու վրա եւ շատ խոսված են եւ իրենց դասընթացներու մեջ Արամ Սարոյանը դասավանդներ Արդյոք ինքն էլ է իրեն մինիմալիստ համարում Do you consider yourself to be a minimalist? I am not a minimalist poet, but I think I take a lot of influence. I am a minimal poet, not a minimalist. Ոչ նաև մինիմալիստի համարում, բայց նա ազդված է նրանցից վերջնում են չոտա մինիմալիստներին եւ ինքը ասում որ ես մինիմալ գրող եմ, բայց մինիմալիստ չեմ Խոսվեց դրախտ փնտրելու պոեզիայի համար մի տարածք, որ դրախտ անվանեցին լեզվի մեջ, չէ՞։ Որ ինքը սա լեզվի դրախտ, the linguistic paradise, she says. Ուրեմն համադրելով դա այդ դրախտը տարած գտնելու միջանցքը, ճեղքը եւ ապա սոցիալական, ապա քաղաքական, ապա դեպքային մի ճեղք, մի տարած դրախտ եւ ամայի այգի Այդ արդյոք հնարավոր է այդ ամբողջ համադրելով պատկերացնել իր հայացքը, սեղեռուն նայվածքը ու բազմիցս կրկնվեց, այդպիսի մի տարած գտնելու
եւ դա դրախտ համարելու, որ դուրս է ասում այդ սոցիալական, քաղաքական եւ այդ ամեն ինչից։ Մի ճեղք, մի հատված, ես դրա բանն եմ ուզում աշխարհագրական բանն եմ ուզում պատկերացնել, փոխաբերական աշխարհագրական։ Այսինքն Ֆիլանդայի համար ինչ կնշանակի իր պոեզիայի համար այդ տարածքը, որ եւ ինչու այդպես։ Ապա սոցիալական, ապա քաղաքական, միջանցք, ճեղք եւ բացակայումի մեջ կարծես դա արդյոք պոետական ուտոպիա է իր համար։ My answer would be so long, and at the same time I have to say no, not entirely, no. To some extent, yes. Yeah, but poetry can try to find that space. Նկատի ունեմ ինչու որևէ սոցիալական նշան բացարձակ չկա ամայի այգի որևէ Ոսալ հետաքրքրական հարց կա, որ թեմայի չէ, մշակութային թեմայի կա, որովհետև պետք է ըլլա քաղաքական հարց կամ սոցիալական հարց, բանաստեղծությունը։ This book doesn't address any specific situation in Finland or Europe, but it's. Այո, քաղաքական կոնտեքստը, բայց այդ գրքում որևէ գերման չի հասցեագրվում ինչ-որ սպեսիֆիկ խնդրի, ինչ-որ սպեսիֆիկ քաղաքական ուժի կամ But it's more to do with the sense of danger that I think the whole world at the moment is feeling, something that's creeping that. Բայց այդ քաղաքական վտանգի զգացողությունն է գրքում կա այդ զգացողությունը, որը դավուճում է Ֆինլանդիայի բնորոշ այլ ամբողջ աշխարհում։ And so that's why I think we have to remember all these people who have to make decisions that no one will know to try to do something about this. Ինքը կխոսի կարծեմ միաժամանակ անոնց, որ հանջարեղ են, բայց անոնք, որ անոն չունեին և չենք ճանչնար, սո երկուքը։ Եվ ուրեմն աս կոնտեքստի մեջ կարծեմ ասածը ան է, որ այդ արվեստագետները, որոնց անունները չէինք ճանչնար, անոնք ինչ ցկած են ետև, որ մենք նաև չենք գիտել։ Անալ, ես ուզում եմ հասկանալ, այդ որ չենք ճանաչել այդ արվեստագետները։ Ոչ ոք չգիտի իրանց մասին, դրա մասին է խոսքը, թե մեկը կա, որ անհայտ է մնացել, անարդարորեն նրա մասին, այդ տարբեր բաներ են։ We know that every time there is a war or people are being persecuted for something. There are people whose names we don't know, who we don't remember, and who might have to make a decision. Someone might come and say, I will use this as an example, but the book is not just about this. But for example, religion providers. There might be a situation where they will be asked, do you believe in God or no? And if you say yes, they will kill you. And if you say no, then they won't kill you, but then you will feel whatever you will feel. And I think you will have to make a decision. And I'm thinking about that decision, for example. And it can be anyone, it can be me, you. Or not even, another example, for something you believe in. Let's say an ideology, whatever that ideology is. Եվ եթե ճիշտ հասկացա մեր խոսակցությանը, նաև քիրքը գփորձե ճանչնալ անոնք առաջին որ այդ որոշումը գարնեն. I think your book tries to maybe come closer to the moment of decision, and also what perhaps could lead to the decision. Եվ ինչ է որ այդ որոշումին դանի։ Ես կուզեի հարցնել, որ ինքը իր լեզվի մեջ ինչ գնե, ինչ է նորությունը, որ գնե կամ ինչպես կփորձե այդ նոր լեզուն, ասենք, արդյունացնել իր
Կամ ինչա ուզում։ Or what would you like from it? Or what is it that you seek? That's a nice way of putting it. I see that it's Like, or what do you seek to do in your own writing that will set you apart? If that is your, even that is your approach. I say that it has at the same time urgency. And at the same time a calm like meditation. So my work, I try to make one large book, and so how I use the form to articulate, make the book itself large form, not just single things. So, forman շատ կարևոր է իրեն, գրելու forman, եւ քիփը չի ինքնագադերի վրա զալզալ բանաստեղծությունն է, բայց քիփը գլա մեկ բանաստեղծություն, մեկ պատմություն, որ կխաղա ֆորմայի եւ բարի հետ. I have moments that are urgent, perhaps angry sometimes, but also calm. Moments that are calm and meditating and quiet. But what I would like to do is to have them both at the same time, and that is what I'm trying. Այդ հրատապ հանդարտությունը ինձ շատ դուր եկավ, ես արդյոք կարող եմ պատկերացնել իբրև, չգիտեմ դրախտ է ոչ, աշխարհում, ուր ամենուրեք ամեն վայրկյան նորություն է արտադրվում եւ դեպքեր են տեղի ունենում եւ իրադարձություններ եւ չես հասցնում հետեւել եւ պատրանքը ստացվում որ դրանք շատ հրատապ են որ դու պետք է արագ սրանք իմանաս պատրանքը հրատապություն նշանակում արագ գործողություն նորություն էս եղավ էս կատարվեց էս գնաց էս եկավ եւ արդյոք կարող էր պոետը այդ հանդարտ հրատապությունը տեսնել հանդարտության մեջ պաուզա մի պահ դադար անդրադառնալու որի ժամանակը չունի I will answer differently. I'll say that you need to focus inside the urgency and less so. I don't know if it's possible, but that's what you Չարտահայտված անանուն եսերի սուբյեկտիվությունների մասին խոսք գնաց եւ մյուս կողմից իր բանաստեղծություններում եսը կարծես չկա, պարզակա սուբյեկտ հայացք, բայց եսը չկա։ Եսի անունից խոսք չկա, պատկերներ են։ Գիտակցաբար հրաժարվում եսի։ What is the approach you're trying to take away from the first person ego, or how do you feel about that? What is your relationship to that in the poetry or the work itself? My first book, it was in the first person, and it was very subjective in that sense. Almost romantic. But I think with the second book, it is in the sense that I don't want it to be subjective. It will always be a little, but I try to go outside and talk and try to see these people as well as I could and imagine the situations and or yeah, but it doesn't have any first person. It is the second. This is them. It is he. It is she.